Կարո ջան, ժողովուրդ ջան, էլ ասա իմ սիրած գործին, հավի թոքը մաքրել եմ, դրել եմ, կտրտել եմ, հիմա բացում եմ տունը, որ խորոված անենք, հենց խոշոր հաղով ենք անում, խոշոր հաղը շատ լավ է։ Հաղը տեսա, հիմա այ դեսի ոնց չուտես ապես, բան ենք անում, էսի հատուկ հավի համար է, դիբար եմ անում, ժողովուրդ ջան, որ կծուն համով ա կծիով, այսինքն անում ենք, ես թատանում։ Էս էլ խոշոր բիբար է, բայց աղացած է, մի քիչ խոշոր տեսակն է։ Նայում եք ինչ ալում։ Այսինքն սե բիբար ենք անում, այլ էսի ոնց ենք ուտում, այլ ոնց։ Օ, այս ինչ լավ եղավ։ Հիմա էսի խառնում ենք մի հատ ավեսով, այսինքն։ Ինչ կա դրա մեջ, ժողովուրդ ջան, նայեք։ Շատ խորովածը շատ լավ է։ Անում ճաղ քիչ է լավ, էլի։ Որ աղա լավ անում, համով անում, ձեր ցավը տանում։ Այ էսի ոնց ուտես, ոնց ձեր ցավը տանում։ Համեցեք միասին ուտենք, ժողովուրդ ջան, համեցեք։ Մենք կապրոնի ամանի մեջ, այսինքն, թող մի քիչ բացում են իրան ուտի, աղա դզվի, խորոված, այնտեղից էլ խշարեմ խորոված շիվը, ժողովուրդ ջան։ Էս ինչ անելու, էս ոնց ենք ուտելու։ Արա ոչ չուտես, ոնց, համեցեք ուտենք։ Ձեր ցավը տանում։ Էս էլ սենց։ Ապրեք։ Էսի գնաց հանգստանալ, ձեր ցավը տան, մինչև խորովածը կրակ կլինի։ Համեցեք ուտենք, ձեր ցավը տան։ Ինչ լավ գործի ես, պապ ջան։ Անցանք թոք խփելու։ Թոքն ենք շշում։